Բոլորին բարի երեկո արդեն։ Գիշերը ժամը 7-ն է, 7:30, մեր պատվերն են բերել Թեմուից, արագ-արագ unboxing անենք միասին։ Բացի։ Այնքան երկար ենք էս посылкային սպասել, որ արդեն չէինք է հավատում, որ կգա կհասնի։ Վերգնե առանց մկրատի սենց ձեռքերով քաշի։ Քաշի։ Պատվերը ուրեմն երբ ենք արել, ամսի 27-ին, էս իբր դրել ենք, որ մի քիչ ֆոնը փոխվի, որովհետև ուշ ժամ է, տեսախցիկս լավ չի ֆիքսում։ Էս ուրեմն պատվիրածս խալաֆայբերն է, որը պետք է լիներ կես կիլոգրամ։ Վստահ եմ իհարկե, որ ինքը կես կիլոգրամ չկա։ Եթե ինչ, չեմ զլանա, կկշռեմ անպայման, վերջում անպայման ցույց կտամ։ Բեր դնենք մի կողմ, մյուսը բացի։ Հաստատ գիտեմ, որ էս կես կիլոգրամ չկա։ Ուրեմն լոգոյի պատվիրել, ճիշտ է, շատ փոքր է ինքը եկել։ Նայեք ինչ չափի է, սենց մոտավոր, այսքան փոքրիկ։ Քանի սանտի, 3-4 սանտի կլինի, 3 սանտի։ Լայնությունը 3 սանտի հազիվ լինի։ Իրանք բան են, կպնովի են, լիպուչկով են։ Քանի հատ է։ Հա, ես փոքր չափ էի պատվիրել, որովհետև վստահ չէի, ինքը կլոր էր, բայց գիտես ցույց տալիս։ Կլոր է։ Կլոր է։ Հա, կլոր է, ուշադիր է։ Մի խոսքով, էս իմ բրենդի լոգոն ա լինելու, այսպես որոշեցինք, որ լինի, չգիտեմ, հետո կփոխեմ, չեմ փոխել, բայց էս էլ ա սիրուն, որ կարողանամ տուփիկների վրա սիրուն, այսպես արդեն իմ լոգոն գնեմ, ուղարկեմ, էս այսպես։ Էս 10-ից 6 կգնահատեի, զուտ ուրեմն չափի համար, ես մի քիչ ավելի իրան մեծ էի պատկերացնում։ Լույսերն են գնում ավրեն, սիրուն վիդեո չենք ունենալու, բայց դե, բացի շարունակենք։ Տեսնենք էլ ինչ կա։ Վատը չի, մի քիչ որ չափը մեծ անեին, էս տուփեր են պատվիրել, 4 հատ պիտի լիներ կարծեմ, բոյը 20, 5 հատ։ 5 հատ է։ Կա 5 հատ։ Դեմն կարտոնն է բամբարակ։ Չգիտեմ, կբացեմ, վերջում բանը ցույց կտամ չափը իրական։ Ուրեմն երկարությունը պիտի լիներ 20, լայնությունը 10։ Իսկական չափ էր, տենց հարմար էր պատվերների համար։ Կբացեմ, կհավաքեմ, տեսնեմ գլուխ եմ հանում ես սրանից ու հետո կկիսվեմ։ Լոգոներն ա, տես։ Լոգոները, հա, բացեք։ Շարունակեցինք։ Բացի այսպես թռուսիկ ցույց կտանք։ Էսն ա։ Շալվարներ էինք պատվիրել։ Ես որակի վրա շատ խիստ կասկածում էի, քուրիկինն ա։ Բաց այսպես ուղղակի որակը նայեմ։ Մնացածը չեմ բացի, չի ուզում որ ցույց տանք իրա շորերը, անցնենք առաջ։ Չափը ոնց որ թե ճիշտ էր եկել, էս մեկը խնդիրներ չունի ցույց տալու հետ, այնպես որ հանգիստ ցուցադրենք։ Բացի։ Եվ շոկ է։ Եվ շոկ է։ Գիտեք ոնց, բան է ինքը, ես չէի պատկերացնում, որ որակը բան լավը կգա, չէ, իրականում լավ ջինս է։ Այն մեկը չհասցրեցի շոշափեմ, բայց մեզ շատ բարակը պետք չէր։ Ինքը շատ սիրուն մոդել է հագած, վերջում ցույց կտանք։ Էն ա ինչ որ դու ուզում էիր։ Շատ։ Բա որ ասում էի լայն ա, վերևի բանը հատվածը լայն ա, դու ասում էիր չէ նեղ ա գալու։ Իհարկե, էս գույնը չեմ իմանում, ոնց որ թե չեն թողում դպրոցում, չէ՞։ Ոչինչ, իսկ Հա, ինքը սենց շատ սիրուն մոդել ա իրականում։ Էլի վերջում կհագնեմ, աղջիկը ցույց կտանք։ Ինչքան էինք էսի պատվիրել։ 7, 7, 7 ու քանիս, բայց լավն ա։ Լավն էր էս ջինսիկը։ Էլի բան ունեինք։ Ոչ, այսքանով ավարտվեց։ Ավարտվեց։ Եկեք մի հատ լոգոն փորձենք։ Չէ։ Ավելի բացենք։ Հենց պատվեր անեմ, լոգոները պարտադիր ցույց կտամ։ Ի սկզբանե տեսանյութ կունենամ և ցույց կտամ։ Հագնում ես, ցույց տանք շալվարը։ Այո։ Իրականում այս խալաֆայբերը կշռեցի, 500 գրամ կար, բայց այնքան թեթև էր։ Բանն էլ որակը չգիտեմ, բայց լավն ա, վատը չի։ Գնդիկներով չի, ինքը լավն ա։ օգտագործելուց կերևա։ Խալաֆայբերը իրականում շատ լավն էր, զուր մեղադրում էի։ Նայեք մի հատ, էս այն բամբակի նման որ կա, այդ մատերիալն է։ Սրանց տարբեր մատերիալներ կան, պիտի ուշադիր լինես, այդ խաղալիքների համար սրանք են լավը։ Իրենք էսպես շատ փափուկ են, չեն հավաքվում, դաժե լվանալուց հետո սենց չեն կպնում իրար։ Վակուում արած էր, բացեցի, ահագին ստացվեց։ Երկար ժամանակվա կհերիքի, իսկ պատվիրել էի 2200 դրամ երևի այդ կարգի։